Անուն արդարության, անուն մեր ապագա կյանքի վստահում եմ դաշնակցյան։ Ես դուք միայն Արմեն Ռուսամյանի նկատի ունեք, ես դաշնակցյան վստահում եմ։ Քրկելուն անուն լավ Երևանի։ Կուտակված խնդիրների պատճառը գործող ավականույի լիազորություններից ինքնակամ հրաժարվելն է, գտնում է Արմեն Ռուսամյանը։ Երևանում բազմաթիվ խնդիրներ կարող են լուծվել հենց երևանցիների օգնությամբ, տեղական հանրաքվեներ իրականացնելով։ Մինչդեռ այսօր քաղաքապետը լինելով իշխող կուսակցությունից հրաժարվում է լուծման այս տարբերակից։ Մայրաքաղաքի այս իրավիճակը փոխելու համար ըստ Արմեն Ռուսամյանի մայիսի 5-ը երևանցին պետք է վերածի ոչի հանրաքվեի։ Այս գիտակցությունը կարծում եմ կամաց-կամաց տեղ է բռնում, որտեվ մեր ասելիքը այդ աստիճանի շատ պարզ է, որ նախ ակտիվ լինեն և չանտեսեն այս ընտրությունների նշանակությունը, առիթը չկորցնեն, գան իրենց դժգոհությունը արտահայտելու համար եւս մեկ անգամ այս հնարավորությունը օգտագործեն։ Բակային հանդիպումների քայլարշավների ընթացքում իրենց համար ակնհայտ է դարձել մայրաքաղաքը բաժանվել է երկու մասի, ընդամենը մի քանի տոկոս կազմող արտոնյալներ և մեծամասնություն դարձած վատ պայմաններում ապրող մարդիկ, նշում է Աղվան Վարդանյանը։ Երևանցիների և Հայաստանի բնակչության 99% փոփոխություններ ա ուզում, չի ուզում այսպես շարունակվի, եթե ուզում են փոփոխություն, բնականաբար պետք է փոխեն գործող համակարգը և այս իշխանություններին Երևանում։ Երևանում եթե մենք փոխեցինք, շատ արագ փոխություններ կլինեն նաև Հայաստանում։ Այնինչ մենք այսօր տեսնում ենք Երևանում, պարզապես ագահության և քաղաքային մշակույթ ունենալու հետևանք է։ Արդեն կենտրոն վարչական շրջանի բնակիչների հետ հանդիպման ընթացքում հստակ ներկայացրեց Հոյդա բյուրոյի անդամ Վահան Հովանիսյանը։ Երևանցիներից խլում են կանաչ տարածությունները, բակերը, օդը ազատ շարժվելու հնարավորությունը։ Ըստ Վահան Հովանիսյանի, սա պետք է փոխել և այդ փոփոխությունը իրականացնելու համար դաշնակցության մոտեցումը հստակ է։ Ինչ կանի դաշնակցությունը, երբ ստանձնի Երևանի մեջ իշխանությունը, շատ պարզ է։ Նախ եւ առաջ ռաբիզները ու անգրագետները կվռնդվեն իշխանության, երևանյան իշխանության բոլոր մակարդակներից։ Մեր երկրում ցանկացած նշանակում կատարվում է մեկ տրամաբանությամբ ամեն ինչ անել իշխանության վերարտադրումը ապահովելու համար։ Արդյունքում կառավարման համակարգը կուսակցականացված է եւ միաժամանակ զրկված ինքնուրույնությունից։ Մաշտոցի պուրակում ակտիվիստները տարբեր կուսակցություններից, հասարակական, քաղաքական հոսանքներից պայքարեցին ամիսներով։ Մի ավականի եկավ, տեսնի ինչ ա կատարվում, չէ, միայն թագավորական քայլվածքով հետո եկավ ամենավերևինը, ասեց Տարոն ջան, սիրուն չի, ու ամեն ինչ փոխվեց։ Մենք ուզում ենք ապրել են քաղաքում, որտեղ կառավարում են այդպիսի թագավորական հրահանգները, ոչ։ Այս ամենը վերացնելու համար ըստ Վահան Հովանիսյանի պետք է Երևանում իշխանությունը փոխել հենց դաշնակցության օգնությամբ, որովհետև իրենց թիմն ավելի գրագետ է, պատրաստված և կարող է հարցեր լուծել։ Տեսեցի, որ այստեղ հանդիպում է գնում, ցանկություն ունեին ներկայանալու, անձամբ քվեարկելու եմ դաշնակցության օգտին, որովհետև վստահում եմ դաշնակցության որպես ազգային և անդավաճան ուժ, պատմություն ունի, անցած ուղի ունի ընդամենը։ Սոնա Հակոբյան, Վռամխան Ամիրյան, Երկիրն Այսօր։